Սիրելի հայրենակիցներ, քույրեր եւ եղբայրներ։ Մենք միշտ նոր տարին դիմավորել ենք տոնական ցեղանով, հարազատների ժպիտով, բարեմաղթանքներով, լավատեսությամբ։ Սա այդ նոր տարին չէ։ Դժվար, դաժան է 2020 թվականը։ Հազարավոր զոհեր, տասնյակ հազարավոր վիրավորներ, գերիներ, անհետ կորածներ, փախստականներ, տարածքային առրելի կորուստներ մեր ազգային արժանապատվությունը ոտնահարված է մեր բազմաթիվ հայրենակիցներ մխիթարություն, ողվահանդեփույշ են փնտրում ու դեր չեն գտնում մենք կորցրել ենք անկախ պետականության մեր ամենամեծ նվաճումը մեր հավաքական երազանքը արցախյան հաղթանակը այսօր ապահոված են անգամ հայաստանի հանրապետության անվտանգություն նույնքն իշխանությունը պատերազմը հնարավոր էր կանխել Պատերազմական գործողությունների ավարտնel այս դեс կճեր ունենա, եթե սխալ ու կասկածելի որոշումներ չընդունվեի։ Տեղի ունեցածը՝ դավաճանություն, անգրագիտություն, ստի եւ կեղծիքի հետեւանքներն է։ Դա փոքր մարդու մեծ վրեժ ներ հայ ժողովրդից, արցախից, հայաստանից։ Մեր երկրում այսօր անիշխանություն է, եւ պետական կառավարման ճգնաժամ։ Իս քասարակության տրամադրությունները կառավարվում եւ ուղղորդվում են սոցիալական ցամբցերից դիտավորյալ կազմակերպված ареստական օրակարգերով։ Հայանակիցներ 2020 թվականը ողբերգության, բայց նաեւ հերոսության տարի էր։ Ես խոնարհվում եմ Արցախի եւ Հայաստանի համար մղված մարտերում զոհված մեր քաջերի հիշատակի արchev։ Ցավակցում նրանց հազ아զատներին, համբերություն տոկունություն մաղթում բոլորիս։ Ցավակցում եմ նաև կորոնավիրուսից մահացած մոտ 3000 մեր քաղաքացիների ընտանիքներին։ 2021 թվականին մենք հսկայական անելիքներ ունենք։ Պետք է ապահովենք արժանապատիվ քաղաղություն, արդիականացնենք հայկական բանակը, ձեր կmathfrakնենք Արցախահայությանը, տեր կանգնենք Հայաստանի սահմաններին, թույլ չտանք սոցիալ տնտեսական կոլապս, ներդրումներ բերենք Նոր բովանդակությամբ լցնենք ռազմավարական դաշնակից Ռուսաստանի հետ հարաբերությունները, արժանավայել շփվենք աշխարհի հետ, վերածնենք <th>ույնի եւ ապելության ներքին մտնոլորտը։ Ամենակարևորը՝ Հայաստանի քաղաքացիների հայցյան մոտ մենք վերականգնելու ենք հավատը մեր երկրի ապագայի հանդեպ։ Այդ հավատով միայն մենք կարող ենք հաղթահարել ներկայիս դժվարությունները։ Ես տեսնում եմ, ես պատրաստ եմ դեզ այդ անցնել այն ճանապարհը, որով մենք տեր կկանգնենք մեր երկրին, մեր արժեքներին, մեր արժանապատվությանը։ Ես հավատում եմ Հայաստանի եւ Արցախի վերականգնման, վերածննդին։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Արցախի սփյուրքի հայրենակիցներ, մենք հազարամյակներից եկող ժողովուրդ ենք։ Մենք ականատես ենք եղել եգիպտական բուրգերի կառուցմանը, հին հռոմի անկմանը։ Քրիստոնեության տարածման, խաչակիրների արշավանքներին, համաշխարհային պատերազմներին։ Մենք մասնակից ենք եղել այդ բոլոր իրադարձություններին, մեծ ներդրում կատարելով աշմյան համաշխարհային քաղաքկրթության մեջ։ Մեզ վայելչ է այդ բարձունքից իջնել, ցուլանալ, ս համանապակել մեր իրազանքները։ Մենք նորից ոգի պետք է կանգնենք եւ շարունակենք առաջ գնալ։ Թող նոր 2021 թվականը առողջություն, համերաշխություն եւ խաղաղություն բերի։ Թող լինի նոր հաղթանակների սկզբնավորման տարի։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։